Մարդկությունը անհիշելի ժամանակներից նշում է նոր տարին։ Կան տարբեր ավանդույթներ, թե երբ է պետք նշել ամանորը, որովհետև մեծ հաշվով երկիր մոլորակի պտույտի սկիզբը որոշելը պայմանական բնույթ ունի։ Հայ ժողովուրդը 3 տարբեր ավանդույթներ է ունեցել։ Ըստ առաջին ավանդույթի նոր տարին նշվել է օգոստոսի 11-ին կամ հին հայկական տոմարով նավասարդի 1-ին։ Ավանդությունն ասում է, որ հայկ նահապետը այդ օրն է հայոց զորգավառում սպանել Բելին, ազատություն պարգևելով իր տոհմին ու հետնորդներին։ Հետևաբար առաջին ավանդույթով նոր տարին նշվում էր որպես ազատության օր։ Ոգ դիմակն է հիմա խոսում, որ խամաչիկն է ամբոխի, ժերկն այն նետն է ազատության ու նիզակ առասպելի, բելբոսոխին հայկը հաղթեց կամ հակարակը երևի։ Ապա նոր տարին նշել են մարտի 21-ին, գարնանային գիշերը հավասարի օրը։ Արևը սկսում է մեծանալ, բնությունը հարություն է առնում։ Դա համարելով նոր տարվա սկիզբ, հայ ժողովուրդը այն նշել է շքեղ տոնախմբությամբ, փառաբանելով բնության զարթոնքը, ակնկալելով բերքառատ տարի։ Եվ միայն 18-րդ դարի Սիմեոն Երևանցի կաթողիկոսի որոշմամբ նոր տարվա սկիզբ ընդունվեց հունվարի 1-ը։ Ու թեև համեմատաբար ոչ վաղ ակունքների, հունվարի 1-ը մեր երկրում ամենից սիրված եւ համընդհանուր տոներից մեկն է։ Սովորաբար ավանդույթները հետզհետե բազմազան դառնալու հատկություններ ունեն, սակայն դա չի վերաբերում ամանորին, որովհետև այն գնալով մի օրինակ ու ծանր է դառնում։ Օրինակ, այլևս հնարավոր չէ հանդիպել մանկական խաղերի, որոնք ժամանակին շատ տարածված էին եւ նոր տարվա անբաժանելի մասն էին կազմում։ Փոխարենը բոլորի տներում գրեթե նույն բաղադրությամբ տոնական սեղանն է, նույն կենացներով ու մթնոլորտով։ Ուրախ ու թեթև տոնը մի քանի տասնամյակում վերածվեց ծանր պարտականության։ Վազքը ձեռք ոտկընկնել այնպիսի տպավորություն է ստեղծում, կարծես մոտեցել է աշխարի վերջին նոր տարին։ Ավելին, կան մարդիկ, ովքեր հանուն մայրաքաղաքային աղցանի կամ բլինչիկի պատրաստ են պարտ կամ վարկ վերցնել, հավատալով, որ դրանով երաշխավորում են նոր տարվա բարեկեցությունը։ Այնինչ իրականում նոր տարին սկսում են պարտքով, համընդհանուր ծանրության մեջ կորչում ու մի տեսակ անհեթեթ է հնչում ամանորյա հեքիաթ արտահայտությունը։ Տարեվերջն թողուբոհը մինչև վերջին վարկյանը տևող իրարանցումը եւ դրան հաջորդող ուտելիքի պաշտամունքի ծեսը թույլ չեն տալիս իրոք ամփոփել անցնող տարին, որսալ դրա հոգեվոր խորհուրդը որոշել անելիքները։ Շնորհավոր նոր տարի։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։